Սիրելի ընկերներ, սիրելի բարեկամներ, ես 4-րդ տեղն եմ, թե 3-րդ, չէ, 5-րդ, որ արդեն 5-րդ շտաբում ենք Երևանի, այսօրվա հանդիպումը, ասեմ, չպլանավորված էր, գիտեք բոլորը, տենց որոշեցինք, որ օգտվելով ոչ աշխատանքային օրվանից, հա, ես մի շատ մեծ բաստողում եմ արել, մեր հանդիպումների մեկնարկին չեմ շնորհավորել Հանրապետության օրվա կապակցությամբ, պատճառն այն է, որ ուղերձով արդեն բոլորին շնորհավորել եմ, բայց շատ կարևոր առիթ է։ Ես այսօր փորձեմ մեր հանդիպումների ֆորմատը փոխել, որովհետև նախորդ տեղերում, որ ելույթ եմ ունեցել, հիմնականում հեռարձակվել է ուղիղ եթերով, սա էլ մեր հանդիպումն էլ է հեռարձակվում։ Ես ուզում եմ մի նախաբան ասել եւ հետո հնարավորություն տալ, որպեսզի պատասխանեմ հիմնականում ձեր հարցերին, կամ դուք պատմեք ոնց եք կազմակերպում նախընտրական աշխատանքները, ինչ ունեք, ինչ ասելիք ունեք։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այս դաժան ժամանակահատվածում կանգուն մնալու համար, որովհետեւ դա ես պատկերացնում եմ, թե ձեզնից յուրաքանչյուրը ինչ փորձությունների միջով անցել, ընդ որում շատ դաժան այդ փորձությունը ձեզ համար, որովհետև շատ դեպքերում դուք ըստ էության ոչ որոշումների կայացման հետ ոչ մի կապ չունեք, բայց շատ հաճախ շատ ուղիղ քննադատության եք ենթադրում եմ ենթարկվել իմ փոխարեն, մեր փոխարեն, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ, որ կանգուն եք մնացել, հաստատակամ եք մնացել, բայց ուզում եմ հավատալ նաեւ, որ դրա պատճառը նաեւ այն է, որ ներքին շատ պինդ համոզմունք եք ունեցել, որ այն մեղադրանքները, որոնք մեզ ուղղում են, դրանք իրականության հետ որևէ կապ չունեն։ Դա իսկապես մեզ դաժան ճակատագիր է բաժին հասել, շատ դաժան ճակատագիր է բաժին հասել եւ ես մեկ ուզում եմ հասկանալ, թե ինչու պետք է այս ամեն ինչը տեղի ունենար մեզ հետ, ինչու այս ամեն ինչը պետք է տեղի ունենար ինձ հետ եւ չեմ հասկանում, մենակ լավ, եթե սենց բան արեց ինձ, ես մեկ անկեղծության բան եմ անում, overdose եմ անում, երևի դա այդքան էլ լավ չի, բայց երբ որ խոսքը հասունացնում է, բերում է, ես ի վերջո այս ամեն ինչի միջով անցնելով մենք եկել ենք, հասել ենք կարգախոսի եւ այդ կարգախոսով ենք հանդես գալիս, որը տես դիզայնով մի քիչ փոխվեց, բայց հնչում է հիմնական իմաստն է, որ ապագա կա։ Եվ ես մեկ մտածում եմ, որ եթե հանուն այդ ապագայի այս ամենածանր տառապանքը եւ ամենածանր փորձությունը եւ ամենադաժան ճակատագիրը մեզ պետք է բաժին հասնի, բայց հանուն այդ ապագայի, ուրեմն դա այն առաքելությունն է, որի միջով մենք պատրաստ ենք եւ պարտավոր ենք անցնել, որովհետեւ ես հույս ունեմ, որ այն չարչարանքները եւ անհատական, եւ քաղաքական, եւ թիմային մակարդակով, որ մենք անցնում ենք, ի վերջո այդ չարչարանքները հանուն այդ ապագայի են եւ այդ ապագան իսկապես կա, այսինքն այդտեղ ոչ մի կասկած չկա, ուղղակի հարցն է, որ այդ ապագայի վրա մենք պետք է աշխատենք։ Մենք մեր գաղափարախոսության հիմքում միշտ դա է եղել է, մենք ընդդիմադիր կուսակցություն ենք եղել եւ երբ որ քաղաքացիական պայմանագիր նախաձեռնության տեքստը հրապարակվել է, այնտեղ առանցքային դրույթ եղել է անհատական ջանքը, անհատի վերաբերմունքը միջավայրին, ճակատագրին։ Ապագա կա, այդ ապագան ուղղակի հա, այդ կարգախոսը եղել է Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Այդ էլ է եղել եւ ես հույս ունեմ, որ մենք այս ամեն ինչի միջով անցնում ենք, այս տառապանքները կրում ենք այդ ապագան ապահովելու եւ երաշխավորելու համար։ Որովհետեւ ես չգիտեմ, ես մեկ մտածում եմ, ասում եմ, այս պայթյունը պիտի լիներ, ինչ որ մի ժամանակ պիտի լիներ եւ ես չգիտեմ, սա պատիժ է, թե օրհնություն է, որ օրհնություն են առումով, որ այդ տառապանքը այնուամենայնիվ բերի ինչ որ մի կարևոր արդյունքի, որ դա մեզ է բաժին հասել։
չպիտի մենք թաքցնենք, մենք շատ դժվար է եղել, ոչ մեկ չի կարող ասել, որ իր համար այս ընթացքում ավելի դժվար է եղել, քան մեր համար է դժվար է եղել, մեկ երբ որ զոհվածների եւ անհետ կորածների հարազատների հետ հանդիպում են, մեկ բորբոքվում են, ասում են դուք ինչ գիտեք, դուք ընդհանրապես ինչ բան ունեք, տենց ինչ որ ձևակերպում են անում, ասում են դուք ինչ եք, դուք մեր ցավը չեք զգա, ես մեկ տենց լուր խոնար բան եմ անում, տանում եմ, բայց մի անգամ ինձ թույլ տվեցի, ասացի, գիտեք, ասացի, որ տենց շատ թեժ խոսակցություն գնաց, ասացի, բայց ինչ գիտեք, օրինակ, ինչ գիտեք, ասացի, կներեք 1000 անգամ ներողություն եմ խնդրում, ձեր տառապանքը, ձեր ցավը մի հոգու համար է, իմ տառապանքը 4000 հոգու համար է, եւ դրա մեջ բացարձակապես չափազանցություն չկա, որովհետեւ ամեն ընտանիք կորցրել է մի որդի, ընտանիքներ կան, որ 2 որդի է կորցրել, բայց այս ընթացքում ես ապրել եմ եւ շարունակում եմ ապրել այն զգացողությամբ, որ ես 4000 որդի եմ կորցրել, ու դրա մեջ բացարձակ չափազանցություն չկա եւ վկա է Աստված, որ իմ որդին ես ոչ մի բան չեմ ձեռնարկել, որպեսզի այդ Ջեբրայելի այդ հատվածներում, որը ըստ էության դառել է ցավոք սրտի ամենածանր տեղը եւ զոհերի մեր մեծ մասը, հիմնակ մեծ մասը մենք այդտեղ ենք ունեցել եւ վկա է Աստված, որ ես ոչ մի բան որևէ այլ զինվորի այլ կերպ չեմ վերաբերվել, քան իմ որդուն։ Ես ձեզ մի բան ասեմ, ընդհանրապես աբսուրդ բան ասեմ։ Այս վերջերս անհետ կորածների հարազատների հետ տենց նեղ կազմող բան էին անում, հանդիպում ենք, ես ասացի, մեկը ասեց, իսկ որտեղ ա եղել քո որդին։ Ասացի մի բան ասեմ, կհավատաս, չգիտեմ որտեղ ա եղել։ Ասեց ոնց չգիտեմ, ոնց դու քո զավակի ճակատագրով չես հետաքրքրվել։ Ասացի չէ։ Ասացի մեծ հաշվով չեմ հետաքրքրվել, ասեց ոնց։ Ասացի որովհետև եթե առանց ես ուրիշ անուն ազգանունով զինվոր չի եղել։ Որ ես զանգեմ ասենք, էս ինչ անը, որտեղ ա, ինչ պայմաններում ա ծառայում, ինչա։ Ոչ մեկը չի եղել, եթե իմ որդով այդպես հետաքրքրվեի այդ տրամաբանության մեջ, կստացվեր, որ ես իրան մյուսներից տարբերակում եմ։ Եվ այդ առիթ հանդիսացավ, բանին Աշոտին գրեցի ասցի, որտեղ ես եղել դու, սկսեցի մանրամասներ նկար, եւ այդ ժամանակա, որ ես իմացել եմ, թե ինքը որտեղ ա եղել, ինչ պայմաններում ա եղել եւ այլն, այս մարդիկ ասում են դու ծնող ես, թե ծնող չես։ Ասում են ես ծնող եմ, բա որ ասում եմ դու մի 2-5 հոգու համար եք տառապում, ես 4000 հոգու, ես դա չեմ չափազանցնում։ Եվ այդ մարդկանց հարցուփորձերով, որ ասում են նա երրորդ գիծ ա եղել, չգիտեմ որտեղ ա եղել եւ այլն, հետո ինչ որ հրապարակումներ եղավ, այդ մարդկանց հարցուփորձ անելու արդյունքում ես իմացա շատ կարևոր հանգամանքներ, ինչի արդյունքում ես անկեղծ ասեմ շատ հպարտ եմ եւ իմ որդու համար եւ մեր ընտանիքի համար, որ մենք կարծել ենք այդ ձևով լինենք։ Իհարկե այնտեղ ուրիշ մանրամասներ կան, որոնց մասին հիմա ես չեմ կարող խոսել, բայց կարծում եմ դրա ժամանակն էլ կգա կխոսենք, բայց այն բամբասանքները, որոնք սկսեցին շրջանառվել են, բամբասանքները իրականում օգնեցին, որ մենք ճշմարտությունը ի հայտ բերենք եւ ճշմարտությունը ներկայացնենք։ Այսպես sense մի քիչ տենց բան ստացվեց, սումբուր ստացվեց։ Ես խնդրում եմ, որ հանդիպումը շարունակենք ձեր կողմից տրված հարցերով եւ ես հարցից կօգտվեմ այդ ընթացքում սովորական։ Չունեք հարցեր։ Հենու շտաբներում մարդիկ այնքան հարցերի համար հերթագրվում էին, չէին հարցած։ Չէ, որովհետև ելույթով տենց բան էինք անում, թեմաները բորբոքում էինք, համեցեք։ Շնորհակալ եմ։ Ես ունեմ մեկ մտահոգություն եւ երկու հարց ձեր։ Մտահոգությունս
Նախևառաջ մեր գերիներին է վերաբերվում։ Ես ինքս 54 տարեկան մասնակցել եմ 44 սուրբա պատերազմին եւ ոչ միայն ինձ, այլև մեր ամբողջ ազգի մտահոգությունն է դա։ Եվ ճիշտ ասած կխնդրենք չպատասխանեք այդ հարցին։ Հարցից տրամաբանական շարունակությունը մտահոգության հարցը, որը վերաբերում է լրատվական դաշտին։ Այդ իսկ առումով կխնդրեի չպատասխանել։ Ես չեմ ուզում շատ խորանալ դեպի հեղափոխություն, COVID, բայց բուն պատերազմի ժամանակին ինֆորմացիան, որ լրատվականները, լրատվական դաշտը փորձում էր իր հոնարարի երկրպանի համար օգտագործել, իսկ թվում է դա շատ ոչ տեղին էր եւ ոչ արդյունավետ մեր պատերազմի համար։ Եվ մեկ հարց ևս շատ կար, խոսքս վերաբերում է բոլոր մեր կառույցներին, մարսային, նարկային, ֆինանսական, որոնք առեսօր չեն պատկերացնում, որ պիտի ծառայեն ժողովրդին, պետությանը, այլ փորձում են առաջվանման, երբ որ կտրվել է COVID-19 կոռուպցիայից, առաջվանույն գաղափարախոսությունը տանել առաջ։ Խնդրեի մի փոքր այս հարցերին անդրադառնալ։ Շնորհակալ։ Շատ լավ։ Գերիների հետ կապված հարցին կպատասխանեմ։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ գերիների վերադարձի հետ կապված ամենօրյա ջանքեր են գործադրվում, առանց չափազանցության ամենօրյա։ Եվ վստահաբար կարող եմ ասել, որ դա ժամանակի հարց է։ Իհարկե, ամեն օրը, եւ իրենց համար, եւ ընտանիքի անդամների համար դա բան է, շատ լուրջ տառապանք է եւ փորձություն է։ Եվ իմ համոզմունքն է, որ դա ժամանակի հարց է, եւ մեծ հաշվով ես համոզված եմ, այն նախորդ շտաբում հարցեր ասում են, խոսում են, որ պայմանավորվածություն կա, որ ընտրություններից հետո, ընդհակառակ ես ասում եմ, որ տենց պայմանավորվածության հարց լիներ, ընդհակառակը պետք է պայմանավորվեի, որ հիմա լիներ ընտրություններից առաջ, որ այդ հարցը լուծվեր։ Բայց եթե անկեղծ ասեմ, այդ ընտրությունների հետ կապի մեջ որոշակի տրամաբանություն կա, եւ ես համոզված եմ, որ ընտրություններից հետո, չգիտեմ ընտրություններից հետո ինչ չափով կարողանանք լուծել հարց, բայց ընտրություններից հետո ավելի ինտենսիվանա այդ գործընթացը, որովհետեւ գերիների գործոնը եւ մյուս գործոնները օգտագործվում են Հայաստանում ընտրությունների արդյունքների վրա ազդելու համար։ Նաեւ դա պատճառը, որ չեն վերադարձնում ժողովուրդ ջան։ Չեմ ասում, որ միակ պատճառը դա է, բայց պատճառներից կարևոր մեկը, որ դրանով ուզում են ցավացնեն մեզ, դրանով ուզում են ցավացնեն անձամբից եւ դրանով ուզում են ընտրությունների արդյունքների վրա կոնկրետ ազդեցություն ունենալ։ Այս գործոնը ընտրություններից հետո առնվազն նվազելու է եւ բնականաբար տեմպը որոշակի կավելանա։ Սա չի նշանակում, որ մենք միջև ընտրությունները չենք, ամեն օր մենք աշխատում ենք այդ թեմայի վրա։ Եվ դրա հետ կապված իհարկե հարցեր կան, որոնք առիթ կլինի խոսենք, բայց դրմբաց ռեժիմում խոսելու կարիք չկա։ Լրատվական դաշտի հետ կապված ես էլի մեզ ուղղված մեղադրանքներից մեկն է նա, որը օբյեկտիվության որոշակի պաշար ունի, որ մենք պատերազմի ընթացքում, մեզ ասում են պատերազմի ընթացքում խաբել եք ժողովրդին, որովհետև ասել եք հաղթելու ենք։ Պատերազմի ընթացքում ինչ ասում են պարտվելու ենք։ Բայց պատկերացնում եք մենք ժողովրդին գայինք, ասենք, դե ժողովուրդ ջան, պատերազմը սկսել ու պարտվելու ենք մենք։ Արդյունքում ինչ կասենք, ասեն մարդիկ, կասեն փաստորեն դուք պատերազմը սկսել եք պարտվելու համար, այսինքն դուք ընդհանրապես հաղթանակը ձեր մտքում չկար, ձեր գլխում չկար, ձեր նպատակների մեջ չկար, ընդ որում որպեսզի չստացվի, թե մենք այդպես ֆանատիկ պատերազմող էինք, եւ նաեւ պատերազմի առաջին օրը ասել եմ, ներկայացրել եմ իրավիճակը եւ պայմանները։ Բայց ես պատերազմի նախ հիմա ասում են ինչի՞ չէ իր ասում բանակի իրական վիճակը։ Դե հիմա այդ գաղտնիքներն էլ բացվեց։ Մենք չենք ուզում, բայց բացվեց։ Դե բանակը մեզ զեկուցել էր, անվտանգության խորհրդին գրավոր զեկուցել էր, որ արևելյան օպերացիոն ուղղությամբ մենք կարողանում ենք ոչ մի քայլ հետ տրամաբանությամբ կանգնեցնել եւ ջախջախել հակառակորդին։ Գրավոր այդ փաստաթուղթը։ Բայց թե զինված ուժերը գալիս են ինձ տենց բան են ասում, ես այսինքն ինչ, ասեմ ժողովուրդ ջան, պարտվելու եք,
Ասում են չեք ասել, որ տարածքներ են կորցրել, ով ասում որ չենք ասել։ Պաշտպանության նախարարությունը քարտեզները հրապարակ է։ Եվ մենք ամեն ինչ ասել ենք, որ ասել ենք Շուշիի մոտակայքում մարդ է տեղի ունենում։ Ժողովուրդ ջան, Շուշիի մոտակայքում ո՞նց է մարդ տեղի ունենում։ Այսինքն եկել հասել է Շուշիի մոտակա, չէ՞ որ մարդ է տեղի ունենում։ Այսինքն ո՞նց պետք է ասենք, պիտի ասենք, այսինքն պատերազմին ժամանակ բան ասելու ինֆորմացիա փոխանցել է իր տրամաբանությունը եւ կանոններն, չեմ ասում կատարյալ չի եղել դա, չեմ ասում թե ամեն ինչ արվել է նենց ոնց որ պետք է արվել, բայց ասել որ մենք թաքցրել ենք, խաբել ենք, չենք ասել, դա բացարձակ իրականության հետ կապ չունեցող տեղեկատվություն է։ Հաջորդը մեր այդ fake լրատվության դեմ ինչպես պայքարել, որ մեկը իմ մեծագույն համոզմունքը նա է, որ դրա դեմ պայքարելու ձևը մարդկանց մեդիա գրագիտությունը բարձրացնելն է, որտեղ ամեն լրատվություն ինքը իր մասին խոսում է։ Ես բերեմ ձեզ ամենապարզ օրինակը, որովհետև իհարկե էմոցիոնալ վիճակում հասկանալի է մարդիկ այսքան չեն խորանում, բայց բերեմ այդ փաստաթուղթը, որ հրապարակել էին, որի հսկայական աղմուկ բարձրացավ, բայց ով որ էմոցիոնալ չէր նայում, շատ հեշտ կարար հասկանալ այդ տեղեկատվության տակ ինչ կա, ինչպես հրապարակվել է փաստաթուղթ որպես դավադրություն ընդդեմ Հայաստանի Հանրապետության, եւ այդ փաստաթղթի առաջին 3 տողերը բաց են, մնացած ամբողջ տեքստը փակած է։ Լավ ժողովուրդ ջան, եթե դա դավադրական եւ դավաճանական տեքստ է, եւ այդ հրապարակողի նպատակադրում այդ դավաճանությունը բացահայտելն է, ինչա տեքստը թաքցնում։ Ընդհակառակը պետք է տեքստը ամբողջական հրապարակի, որպեսզի ակնհայտ դառնա։ Այսինքն այն մարդը, որը մի քիչ էմոցիոնալ բանը կառավարում է, բարձա մենք հիմա էմոցիոնալ, բայց սովորական վիճակում մարդը մի հատ կնայի, կկարդա ու ինքը իրեն հարցեր կտա։ Եվ կգա այդ հարցերով այդ հետևության, որ սա կեղծ տեղեկատվություն է։ Եվ այդ փաստաթուղթը հրապարակվեց եւ ես ձեզ բոլորիդ եւ ձախողվեց այդ փաստաթղթի հրապարակումը այդ պայմաններում, իմ համոզմունքն է, որ ձախողեց Ադրբեջանը, իմ համոզմունքն է, որ լրատվական դաշտն էտել էր Ադրբեջանը, որտեղ պայմանավորվածությունը այն է, որ իրանք պետք է անվերապահ դուրս գան այդ տարածքից, որից հետո ձևավորվի այդ հանձնաժողով եւ այլն եւ այլն։ Ձախողվեց այդ։ Ես հիմա ձեզ այդ փաստաթուղթը հրապարակված է։ Ենթադրենք այդ աղմուկ քաղաքը չէր լինում, մենք այդ հայտարարությունը ստորագրում ենք, խնդրում եմ բոլորդ գնացեք, մենակ կարդացեք, տեքստը ծայրից ծայր նայեք, դուք ձեզ հարցեր տվեք, թե այդտեղ ինչն է պրոբլեմ, այդտեղ ինչն է դավադրություն, այդտեղ ինչն է խնդրահարույց, դուք ձեզ հարցեր տվեք եւ գտեք պատասխանները, այդ է ճշմարտությունը ժողովուրդ։ Եվ այսօր էլի այդ միտքը անդադ այսօր կրկնում եմ, ասում են մեզ դեմարկացիա պետք չի սահմանի, այսօր սահմանը մենակ գիծ չի, դա միջազգային իրավունքի ճանապարհային նշան է, պետական սահմանը այսօր ունի նշանակությունը, ինչ որ միջնադարում ուներ Պարիսպը, նույնն ասեն մեր ամրոց պետք չի, Պարիսպի անհրաժեշտություն չունի։ Սա կներեք անընդունելի մոտեցում, այո, մեզ պետք է դեմարկացիա։ Հետո ասում են, որ դեմարկացնենք բանը, Ադրբեջանն ասում է, թող Հայաստանը ճանաչի մեր տարածքային ամբողջականություն նկատի ունենալով Ղարաբաղը, Ադրբեջանն է կճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դրա պատասխանը տվել են համանախագահները եւ նաեւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակը, ով ասել է, որ դա ինչ կապ ունի Ղարաբաղի հարցի։ Ղարաբաղի հարցի հետ ինչ կապ ունի Արարատի ու Սադարակի արանքով։ Սահմանը ո՞նց է անցնում։ Ես այսօր այդ բանի անկլավների թեմայի բանը, որ անընդհատ մեր դեմ օգտագործում են։ Ես այսօր մի բան եմ ասում եմ, այդ թեման եղել է օրակարգում միշտ եւ Մեղրի փոխանակման ծրագրի փաստաթուղթը, որ ուշադիր կարդաք, դեռ կտեսնեք, որ բացի Շուշի, Մեղրի, Լաչին, Ղարաբաղ արտահայտությունից կա նաև անկլավներ արտահայտությունը։
Հիմա ասում են, վայ, տալիս են, ինչ ենք տալիս, ում ենք տալիս։ Մենք ունենք պատկերացում, որ մենք ասում ենք միջազգային պրակտիկա կա, որ եղած տարածքները անկլավային պարիտետային սկզբունքով Արցախաշենը ձեր տիրապետության տակ է, մնում է ձեր տիրապետության տակ, Տիգրանաշենը մեր տիրապետության տակ է, մնում է մեր տիրապետության տակ։ Բանաձև է, որը մենք առաջարկելու ենք։ Այսօր ասում են, այնպիսի տպավորություն են ստեղծում, թե իբր մենք եկել ենք, այս իշխանությունը եկել է դավադրաբար անկլավների թեման բերել է մեջտեղ։ Իրականում ասում եմ, գնացեք նայեք հրապարակված Մեղրիի փաստաթուղթը, որով Մեղրին տալիս էին, հա, մեզ դրա մեջ են, չէ՞ մեղադրում։ Կտեսնեք, որ այնտեղ անկլավներ ձևակերպումը տված է։ Եվ երկրորդը, այսօր ես առաջին անգամ ասեցի, այսօր ստիպված էի ասել, որտեղ ասելիս պետք է միջև վերջ ասել։ Հանրապետականները այսօր ասում են, բան, վայ, բանը, Տիգրանաշենը, Քյարքին, բա ոնց կլինի եւ այլն, իբր այս դավադիր իշխանությունը օրակարգ է բերել, իբր տալիս է եւ այլն։ Հիմա ես ձեզ ասում եմ փաստ։ Ինչ ասում եմ, ընդ որում դա ապացուցելի է, ես որպես իմ կարծիք կամ մեկնաբանություն, ինչ ասում եմ, ապացուցելի է։ 2010 թվականից սկսվել է Հյուսիսարավ մայրուղու ծրագիրը։ Եվ նախագծվել է մայրուղին, բան, ոչ թե նախագծվել է, ծրագիծն է որոշվել, թե ճանապարհը ոնց պետք է անցնի։ Դե դա նախագծման փուլեր է։ Եվ ըստ այսօր մեզ մեղադրող կառավարության ներկայացուցիչների գծած նախագծի, գիտեք, որ Արտաշատից հետո Հյուսիս-Հարավը ոչ թե գնում է հասնում Երասք, հետո ծռվում դեպի Պարուր Սևակ, այլ մտնում է Վեդիից ուրցաձորով, բարձանում եւ դուրս է գալիս բան, զանգակատան ներքևը։ Բան չի, ու դրա արդյունքում նախագիծը մոտ $100 միլիոն թանգանում է։ Բան չի եք տենց նախագծել։ Բան չի եղած ճանապարհը Երասք բարձանում է Պարուր Սևակ, Տիգրանաշեն, ինչի տենք չեք նախագծել։ Ինչ եք նախագիծը տարել է, սարեր չորեր մտցրել, թունելներ, կամուրջներ, մի քանի անգամ թանկացնել այդ կտորը։ Բայց հարցերին իրանց թվում է, թե մենք անընդհատ սուս ենք մնալու, բան չենք ասելու։ Շուրնուխի համար լացողները։ Բա այդ որ Սերժ Սարգսյանն ասում էր 7 շրջանը մենք պատրաստ ենք տալ, Ղարաբաղը ադրբեջանցիք էլ ասում էին չէ։ Բայց 7 շրջանը որ տար, սահմանը Շուրնուխի հատվածում որտեղով էր անցնելու։ Որտեղով էր անցնելու։ Այդ հարցի պատասխաննել են տվել իրար։ 2010 թվականին Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքը ընդունելով, որտեղ հստակ ձևակերպել են Շուրնուխից են կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Ժողովուրդ ջան, հա մենք շատ բան սուսել ենք մնացել։ Ինչ որ մի փուլ եղել է, որ մենք մտածել ենք, թող մենք արժանի ենք սրան, թող ավելին ենք արժանի։ Բայց հա, որովհետև եթե մենք դավաճան լինենք, այդ դավաճանությունը հոմենակ ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ Հայաստանում ինչքան ընդդիմադիր եւ մեզ ատող մարդ կա, ավտոմատ ենք տվել։ Ավտոմատ ենք տվել, ասել ենք եղբայր, Սարդարապատ է, գնա կռվի։ Դավաճանություն անողը իրան պոտենցիալ դավաճան համարողին բան է տալիս, զենք է տալիս, ընդհակառակը։ Բան չի դավաճանենք, եթե այդքան կարեցել ենք դավաճանենք, այդքան հիմար դավաճանենք, որ այդ դավաճանությունը նենց չկազմակերպենք, որ բոլոր ալիբիները, բաները ստեղծելով, մեկ էլ մեկը կար ինձ ասում էր, ապահովենք, որ նա բան անի, Հայաստանից գնա։ Իր անվտանգությունը ապահովենք կամ չգիտեմ ինչ։ Մենք փախնող չենք։ Մենք ոչ մի բանից փախնող չենք։ Մենք կախաղանից է փախնող չենք։ Մենք մեր հայրենիքից 1000 առիթ ա եղել։ Ես իմ հայրենիքում բանտ եմ նստել։ Այն ժամանակ չէի կարա թողնեի գնայի։ Ինչի չէի կարա, այդ ինչ բարդություն էր։ Դա հո տեխնիկայի խնդիր չի եղել, դա սկզբունքի խնդիր ա եղել։ Ասում ոնց ես իմ երկիր, իմ հայրենիքը թողեմ գնամ։ Էնպես որ այդ մի քիչ
երկար ստացվեց։ Լրատվությունը ես իրոք լուծումը տեսնում եմ մեծագ, որ մարդը կարողանա տեսնի ճշմարտությունը բանից տարբերի։ Հիմա կներեք հազար ներողություն, բան կոպիտ օրինակ բերեմ, բայց մեր ընտանիքներում լավ առևտուրանողներ կան, չէ՞, որ լավ միսը վատ մսից տարբերում են, լավ լոլիկը վատ լոլիկից տարբերում են, վատ ծիրանը լավ ծիրան։ Լրատվություններ ատեն, ժողովուրդ ջան։ Պետք է կարենանք բան անենք, որ գնում ենք շուկա, fake միս էլ կա, իրական միս էլ կա, բանի, այսպես ասած, գլամուր միս էլ կա, բոլոր ինչ լրատվություն կա, այդ նույն ապրանքներից խանութում էլ կա։ Մենք ժամանակի ընթացքում մարդկությունը սովորել է, գնում է մտնում է շուկա, տենում է միսը fake է թե չէ։ Մի անգամից է գլխի ընկնում։ Նա որ, հա, ոնց է սովորում։ Մի երկու անգամ սխալվելով, մի երկու անգամ այդտեղից այդ միսը կամ այդ ապրանքը առնում է, հետո տանում է տուն, տենում է ամբողջ ընտանիքը բողոքում, ասում է, այս փողը տարել ես տվել, այս ինչ ես արել, կամ իրան զրկում են ընդհանրապես շուկա գնալու արտոնությունից կամ պարտականությունից, կամ էլ ինքը սովորում է։ Նույնն էլ լրատվությունն է, պետք է տենց անենք։ Մենք գնում ենք մարզերում մարդիկ ասում են, այդ ալիքները ինչի չեք փակում։ Այս ժողովուրդ ջան, մենք ինչի փակենք։ Մենք փակենք, որ ամբողջ աշխարհով ասեն, վայ մեզ հետապնդում են, ընդդիմությանը ճնշում են անում, ասում են պուլտը ձեր ձեռն է։ Ուզում եք փակեք, փակեք։ Եվ իրոք ձեր ձեռն է, ժողովուրդ ջան, այդ լրատվությունն էլ է ձեր ձեռը։ Նույնիսկ այդ լրատվական փոթորիկները, այո, կարելի է տարբերել, դա էտա թե էդ չի։ Եվ ես այդտեղ եմ տեսնում լուծումը։ Այդ ապագայի մեջ ես այդտեղ եմ տեսնում։ Ես չեմ ուզում, որ մենք գնանք այն ճանապարհով, որ մեկը ինչ որ մի բան ասեց, պատժեզնում ծեծեցին։ Ինչպես նախկինում։ Էլ չեմ ասում պատժեզնում կրակեցին։ Կամ մեկը անվտանգության խորհրդի նիստում դեմ արտահայտվեց մեղրին հանձնելուն, հետո չգիտեմ ոնց ստացվեց վարչապետի պաշտոնում էր այդ մարդը, մյուս մարդն էլ ազգային ժողովի նախագահի պաշտոնում եկել, ինչ որ մեկը տենց պատահաբար լրիվ, ոնց որ մի ուրիշ մեկը ասում էր, մի ռոմանտիկ մտավ եւ գնդակահարեց։ Մենք մեր ապագան այդպես չենք տեսնում։ Հա, եւ այսօր էլի այդ միտքը մեզ շատ մեղադրում են բանի մեջ, թուլության մեջ։ Այդ մեղադրանքը տարբեր պարամետրեր ունի։ Ես իհարկե տեղ-տեղ ընդունում եմ, տեղ-տեղ չեմ ընդունում, բայց այսօր ինչ բանի վրա եմ ուշադրություն ուզում հրավիրել, որ եթե այդ թուլությունը չլներ 20 թվին քաղաքացիական պատերազմը անխուսափելի կլներ։ Անխուսափելի չենք կարող խուսափել, որտեղ եթե այդ ալիքի գարալիք, այդտեղ անխուսափելի էր լինելու։ Եվ եթե նույնիսկ դա թուլությունը լավ է, որ այդ ժամանակ այդ թուլությունը կար։ Եվ մտածում եմ երևի այդ նախախնամություն էլ է։ Այս վերջերս կներեք էլի ես տենց վաղուց չեմ շփվել, տենց շատ բան կա ասելու կուտակված։ Այս վերջերս մի ֆիլմ էի նայում, որտեղ կյանքի ծագումնաբանությունն էին վերլուծում գիտնականները։ Եվ վերլուծության արդյունքը այն էր, որ ինչքան էլ տարբեր գիտական վարկածներ կա, այդ կենթանի բջիջը, որը ձևավորվել է, ինքը ինչքան էքսպերիմենտ անում են, ինքը պատահական ձևավորվելու հնարավորություն չունի։ Եվ վերադառնում է նորից գիտական ասպարեզ խոսակցությունը կյանքի ստեղծված լինելու մասին, հեղինակ ունենալու մասին եւ այլն եւ այլն, եւ այդ ինչից հիշեցի, որ ասում եմ կարող է ասել, որ ճակատագրի մասին ասում եք, կարող է իրոք ինչ որ մի բան կա, եւ այս բեռը դրված է մեր վրա, եւ մենք կարող է նաեւ նրա կապ ունես ամեն ինչը նրա հետ, որ մենք մեր քաղաքական ուժը եւ որ ստեղծել ենք, եւ նաեւ որ հեղափոխությունը տեղի է ունեցել, մենք բաց ասել ենք, որ քրիստոնեական արժեքների վրա է հիմնված մեր գաղափարախոսությունը, իսկ քրիստոնեական արժեքի ամենակարևոր առանձնահատկությունն է, որ մի սուբյեկտը, մի քաղաքական թիմ, մի կուսակցություն, ընդհանուր անհատ, իրա վրա է վերցնում շատերի բեռը, շատերի տառապանքը, շատերի պարտությունը, շատերի մահը, եւ այդպես շարունակ, եւ մենք այդ ճակատագրի մեզ համար պատրաստած արահետով հաստատակամ քայլելու ենք, մենք չենք փախնելու այդ պատասխանատվություն։